Ալեքսանդր Թամանյանի հուշարձանը հպարտորեն կանգնեցված է Երևանի կենտրոնում, Թամանյան փողոցի հանրային այգում, Կասկադ համալիրի առջև։ Շատ հնարավոր է, որ այն եզակի հուշարձաններից է, որը նվիրված է քաղաքի ստեղծող ճարտարապետին։ Այն պատրաստված է բազալտե քարից, քանդակագործ Արտաշես Հովսեփյանի և ճարտարապետ Սեդա Պետրոսյանի կողմից։ Հուշարձանը բացվել է հունիսի 26-ին, 1974 թվականին և շատ սիրված է մինչ այժմ էլ զբոսաշրջիկների և քաղաքացիների կողմից։ Եվ թե մեծահասակները, և թե երեխաները սիրում են այս հուշարձանը, և երեխաները հատկապես սիրում են սրա շուրջ վազել։ Պատկերված է Ալեքսանդր Թամանյանը, որը հենված է երկար ուղղանկյուն քարե բլոկի վրա, որը իր հերթին հենված է երկու փոքր բլոկների վրա։ Հուշարձանի քանդակագործի խոսքերով, ձախ քարը հին ճարտարապետություն է, աջը՝ նոր ճարտարապետությունը, և մեծ ճարտարապետը կամուրջ է կառուցում այս երկու ժամանակաշրջանների միջև և ստեղծում նոր ճարտարապետություն և նոր մայրաքաղաք։ Հուշարձանի գրանիտե պատվանդանին փորագրված է հայերեն՝ ճարտարապետ Ալեքսանդր Թամանյան, հայ բանաստեղծ Չարենցի չափածոյից տող։ Նա տեսել է երևի արևային մի քաղաք և Երևանի հատակագծի մի հատված։ Արտաշես Հովսեփյանը Ալեքսանդր Թամանյանի արձանի մասին։ Հայ մեծ ճարտարապետ Ալեքսանդր Թամանյանի քանդակագործական կերպար ստեղծելը իմ հին երազանքն էր։ Ես շատ լուրջ էի տրամադրված դրան։ Երկար ժամանակ պատրաստվում էի։ Ճարտարապետության մոնումենտալ գործեր ստեղծած վարպետի կերպարը պահանջում է մոնումենտալ լուծում։ Թամանյանը շատ զգայուն էր շինանյութի նկատմամբ, որից գեղեցիկ շենքեր էին կառուցում ըստ նրա նախագծերի։ Հին քարագործները, որոնց հետ ես պատահաբար աշխատում էի, հիշում են, որ նա սիրում էր կենդանի էակի պես շոյել քարը։ Եվ դա քարն էր, այլ ոչ թե բրոնզը, որը պետք է օգտագործվեր հուշարձանի ստեղծման համար։ Ես նրան պատկերացնում եմ որպես մտածողի, ով մարմնավորում է իր գաղափարները քարի մեջ։ Ուրախ եմ, որ հիմա Ալեքսանդր Թամանյանի հուշարձանը դարձել է քաղաքի անբաժանելի մասը, որի ապագայի համար նա ստեղծագործում էր։ Ալեքսանդր Թամանյանի հուշարձանի հանրային այգու հարակից երկու փողոցները կրում են Թամանյանի անունը։ Թամանյանի փողոցները մոտավորապես ունեն 200 մետր երկարություն և 55 մետր լայնություն և այն միացնում են Կասկադը և Մոսկովյան փողոցը։ Ալեքսանդր Թամանյանի պուրակում են տեղադրված Կասկադի համալիրի Գաֆէսճեան արվեստի կենտրոնի քանդակներ, կատուն, ծխախոտ ծխող կինը, ինչպես նաև հռոմեական ռազմիկը։